Ես ուղղակի ուզում եմ մի քանի բան ասեմ։ Նախագիծը կարող է ու շատ լավ նախագիծը, անգամ չգիտեմ էլ լավ նախագիծը թե չէ, որովհետև այն իրողությունները, որ մենք ունենք, ինչի մասին է։ Ես ինձ համարում եմ ամենաշատ զրպարտված քաղաքական գործիչներից մեկը, ամենաշատ վիրավորված էլ։ Այսինքն եկել եմ զրպարտված և վիրավորված այս ամբիոնի մոտ, ասենք ես 8 տարի է պատգամավոր եմ ընտրվել, 8 տարվա մեջ այնքան ինչքան ինձ են զրպարտել, այդ թվում իմ պատգամավոր գործընկերները, երևի թե ոչ մեկին չեն զրպարտել, ինձանից հաջորդ է գալիս է Տիկին Սամսոնյանը, հետո տենց կա բան, թոփ 10 բան պատրաստեմ էլի, և այս մասով գիտեք ինչ դաբան, հիմա թերթերին դատի են տալու, հա, այս նախագծով, ֆեյքերի ֆաբրիկաները շարունակեն աշխատել, բայց ֆեյքերի ֆաբրիկաները ինչ անեն։ Ինձ թվում է ավելի հեշտ է ջենտլմենական պայմանավորվածությունով դա դարձնել այդ բանը, ասենք գործող իշխանությունը խոստանա, որ իր ֆեյքերի ֆաբրիկաներն անջատում է, նախկին իշխանությունները խոստանա, որ իրանք իրանց են անջատում, ու հասկանում եմ մենակ իրանք ունեն պլյուս մինուս տենց, ես էլ կարամ միշտ հանդիսանամ, հրավիր եմ միտեղ իրար հետ բարը շեք, ասենք դուք Ռեգինա Պրազյանին անջատեք, իրանք չգիտեն, դա ոսկեղն է, էլի հիմա ասենք ոնց եք պատկերացնում, կամ քանի թերթի դեմ դբան մենք հայց ունենք, մի քանի թերթի դեմ հաստատ ունենք, և աբսուրդը իրավիճակի սյուրռեալիզմ այսպես կոչված նրանում է, որ ովքեր որ զրպարտել են, նրանք այսօր խոսում են զրպարտության դեմ պայքարից, ձերվա չէ, ձերվա եք վերցնում, ձեզ չեմ ասում, և այս իմաստով կներեք էլի, բայց ո՞նց եք ես ամեն ինչի դեմ պայքարելու, սա լուրջ խնդիր է, և այդ ֆեյքերով շարունակաբար այս պրոցեսը իրականացվելու է, և շարունակվելու է իրականացվելու, ոչ մի բան չի փոխվելու, թղթաբանությունն է շատանալու, ես հայց ունեմ դատարաններ կայացրած, արդեն տարուկես անցել է, դեռ չենք ասել, մի հատ է կարևոր բան եմ ուզում ասեմ, այլ Միրզանն էլ ունի ոնց որ, ուրեմն ցանկացած տեղեկատվություն, որ տարածվում է ինչ-որ գործի մասին, ասենք դիցուք արտադրության փոխնախարարի մասին, ինչ-որ բան են տարածում, չէ՞, դա մի հատ տարածվում է, հետո դուք ինչքան ուզում ես հերքեք, պարոն փոխնախարար, որովհետև մարդկանց մեջ այդ նստվածքը մնում է, ասում են այդ մարդը վատ մարդ, ասում ենք ինչի ասում, դե չգիտեմ իր մասին ինչ ասես ասում են, այնտեղ ինքը հերքում է, մեջից ճղվում է, բան մեկ է գալիս են ասում են, կարող եք փաստեր ներկայացնեք, որ դուք մանկապիղծ չեք, մենք ո՞նց, ասում են հա, փաստեր ունեք, ու լրագրող է դա հարցնողը, գնում է մարդկանց մոտենում է քաղաքական գործիչներին, ասում է կարող եք փաստեր ներկայացնեք, որ դուք գիշերը բարուրով երեխեք չեք ուտում, օրինակ, ասում ես դուք փաստեր ունեք, որ ուտում եմ, ասում է չէ, բայց դուք պետք է ապացուցեք ձեր անմեղությունը, այս քաղաքական համակարգը, այս ձեր ստեղծածը սա է, մարդիկ գալի ասում են ոսկի Էդմոն Մարուկյան, դու ես բանն արես, ասում դուք ինչ-որ ապացուցներ ունեք չորի տեղեկությունը, ասում չէ, դուք պետք է ապացուցես, դու պետք է ապացուցես, որ դու դա չես արել, այս է եղել 8 տարի, ես սրա մեջ եմ եղել 8 տարի, և այս ամեն ինչը իրականացվելա մեջ շուքով, ասենք ընդդիմություն են եղել, ընդդիմության ժամանակ են արել, մի իշխանության ժամանակ են անում, հետո նրանք, հետո այն մեկեր են, մյուսները, բոլորը գիտեն, որ մենք չունենք, չէ, լուրջ եմ ասում, ես ուզում եմ ասեմ, որ այս, այսինքն մենք այս հիմա սրանով այս խնդիրը չենք լուծում, ավելի լավ է եկեք, թող հեղինակը, զեկուցողը գա ամբիոն, խոստանա, որ իրանց բոլոր ֆեյքերը կանջատեն, և ջենտլմենական պայմանավորվածություն ձեր բերվի, ֆեյքերը անջատեք, սիրելի եղբայրներ և քույրեր, շնորհակալ, վաղուց սպառվել է ժամանակը։